Դե ինչ, այսօրվանից Իրանում ուժի մեջ է մտնում ՄԱԳԱՏԵ-ի հետ համագործակցությունը դադարեցնելու մասին օրենքը։ Նոր լարվածության ազդակ չէ՞ սա։ Կարծում եմ ինչ-որ իմաստով այո, որովհետև ՄԱԳԱՏԵ-ի հետ համագործակցությունը Իրանին կբերեր ավելի կառուցողական դաշտ և միջազգային հանրությունը ավելի ապահով կզգար, որ բանակցությունները ընթանում են գրագետ ձևով և այդ դեպքում կարելի է ասել, որ Իրանը համահունչ գնալով միջազգային ՄԱԳԱՏԵ-ի կողմից ուրեմն սահմանված օրենքներին ավելի վերահսկելի կարող է լինել և կարծում եմ, որ բանակցությունները նաև ամեն դեպքում միշտ էլ շահեկան են, քանի որ խոչընդոտ են հակամարտությունների, ռազմական գործողությունների և հետևաբար իհարկե ՄԱԳԱՏԵ-ից դուրս գալը կարելի է դիտարկել որպես բացասական և լարվածության նորանոր օջախների առիթ տվող մի իրադարձություն։ Իրանի արտգործնախարարն ասում է, միջուկային օբյեկտները լուրջ և խիստ վնասվել են։ Այս խոստովանությունն էլ է փոխում քաղաքական կոնյունկտուրան Իրանի շուրջ։ Գիտեք, օրինակ նույն Իսրայելում համոզված են, որ իրենք բավական այսպես ավելի երկարաժամկետ առումով են վնասել Իրանի միջուկային օբյեկտները, մինչդեռ Իրանում համոզված են, որ միջուկային զենքի շուրջ գոյություն ունեցող միջուկային ուրեմն օբյեկտների և ընդհանրապես միջուկային փիլիսոփայությունը դա գիտելիք է և այդ գիտելիքը կա, հետևաբար որևէ մեկը չի կարող վերացնել այդ գիտելիքը և Իրանը կարճ ժամանակի ընթացքում հնարավորություն կունենա վերականգնել այն, ինչը կորցրել էր։ Ընդհանրապես տարբեր են, գիտեք, մոտեցումները, իրանական դիսկուրսը, հակաիրանական դիսկուրսը և շատ դեպքերում դժվար է ուրեմն գտնել ճշմարտությունը, այսինքն կողմերից ով ինչքան է անկեղծ եւ այլն։ Ամեն դեպքում Իրանում մեկ անգամ եւս գիտակցեցին, որ միջուկային ծրագրի զարգացումը երկրի ազգային անվտանգության շահերից է բխում եւ Իրանը ունենալով հարևանության շրջանում թշնամական օջախներ, ինչպես օրինակ Իսրայելը, բնականաբար ձգտելու է ամրապնդել իր պաշտպանությունը եւ չի բացառվում նաեւ, որ Իրանը հեռու գնա միջուկային ուրեմն օբյեկտների զարգացման հարցում, եթե մի օր զգա դրա անհրաժեշտությունը։ Մյուս կողմից կան Իսրայելի եւ Արևմուտքի անվերջ վերահսկողությունը Իրանի նկատմամբ եւ վերջին պատերազմական գործողությունները ի ցույց դրեցին, որ Իսրայելը իսկապես տարածաշրջանի ամենահզոր պետությունն է այս պահին, որը կարող է ցանկացած ժամանակ, ցանկացած պահի ռազմական ճանապարհով լուծել իր առաջ կանգնած խնդիրները։ Հետևաբար կարծում եմ Իրանի արտաքին քաղաքական մոտեցումներում երկարաժամկետ առումով լինելու է այն բոլոր վտանգների ոչնչացումը, այդ թվում Իրանից եկող, որոնք որ իսկապես մարտահրավեր են Իսրայելի համար։ Հետևաբար դժվար է ասել, թե որքան ժամանակ կպահանջվի Իրանից վերականգնել միջուկային օբյեկտների վնասը կամ որքան ժամանակ է պետք Իրանին դուրս գալու է ճգնաժամային վիճակից, վերականգնելու իր ուժերը, որովհետև կարելի ասել, որ Իրանը էապես տուժել է ոչ միայն վերջին պատերազմի հետևանքով, այլ նաև էականորեն շոշափելի ձևով թուլացել է Իրանի դիրքերը թե Լիբանանում, թե Գազայում, Սիրիայում կարելի ասել բավական շոշափելի, գրեթե լիովին, եթե հաշվի առնենք, որ Սիրիայում հեռացվել է պրոիրանական վարչակարգը եւ այն առանցքը գոյություն ուներ, այն շղթան, որ գոյություն էր, որ ձգվում էր Թեհրանով, Սիրիայով, Իրաքով, Սիրիայով, Լիբանանով մինչև Պաղեստին, կարելի ասել այսօր գրեթե գոյություն չունի, այսինքն կարելի ասել, որ Իրանի դիրքերը Մերձավոր Արևելքում
զգալիորեն թուլացել են եւ այստեղ խոսքը միայն միջուկային օբյեկտներին հասցված վնասի մասին չէ, այլ այս ամբողջը մենք պետք է դիտարկենք տարածաշրջանային համատեքստում եւ այդ դրա համար է որ շատ մասնագետներ ասում են որ մերձավոր արևելքը որոշակիորեն փոխվել է չի լինի առաջվանը որովհետեւ այստեղ կարելի ասել էականորեն թուլացել են Իրանի դիրքերը կայացել է Իրանի եւ Հայաստանի արտգործնախարարների հեռախոսազրույցը ես նկատեցի որ այդ հեռախոսազրույցը տեղի է ունենում Իրանի նախագահի սպասվող Ադրբեջան սպասվող այցից առաջ սա է ուշադրություն գրավողը Վարակս Կարծում եմ որ Իրանը փորձելու է հավասարակշռել ամենայն դեպս իր տարածաշրջանային քաղաքականությունը Հայաստանի հետ Իրանը շարունակում է գործընկերային քաղաքականություն Չնայած Ադրբեջանի հանդեպ դժգոհություններին Չնայած իրենք միշտ էլ փորձել են հավասարակշռել եւ կարելի ասել որ Ադրբեջան-Իրան հարաբերությունները միշտ էլ ունեցել են հակասական պահեր, բայց եւ համագործակցային պահերն էլ են բավական այսպես դոմինանտ եղել։ Շատ հետաքրքիր է որ նախագահ Փեզեշքյանը այցելելու է Ստեփանակերտ, որտեղ մասնակցելու է իսլամական համագործակցություն կազմակերպության տեսական գագաթաժողովի Կլինի նաև Էրդողանը այնտեղ Եվ այո, այդ առումով ոնց որ վատ երազ լինի այն առումով, որ ով կպատկերացներ, որ Արցախի մայրաքաղաքում տեղի կունենա իսլամական պետությունների գագաթնաժողով։ Եվ հետաքրքիր է, որ այդ միջազգային հանդիպումները Ադրբեջանը շատ դեպքերում կազմակերպում է հենց Արցախում։ Առհասարակ նաև ուզում եմ նշել, քանի որ խոսք գնաց իսլամական համագործակցություն կազմակերպության մասին, որ Ադրբեջանը շատ ակտիվ ձևով օգտագործում է այս կազմակերպության ամբողջ ներուժը եւ այս վերջերս կազմակերպությունը Ստամբուլում տեղի ունեցած հանդիպումներից մեկի ժամանակ ընդունել էր մի հայտարարություն, որով հերթական անգամ դատապարտվում էր Հայաստանը եւ կոչ էր արվում, որպեսզի այսպես կոչված արևմտյան Ադրբեջան վերադառնան Հայաստանից գնացած ադրբեջանցի փախստականներ։ Գիտեք, թվում էր թե Հետո կարծես թե Իրանը փորձեց դուրս գալ այդ Իրանը փորձեց դուրս գալ եւ հայտարարեց, որ ինքը կապ չունի այդ հայտարարության հետ, բայց միևնույն ժամանակ դա իսլամական մի ակումբ է, որտեղ իսլամական պետությունները կոնսենսուսի հիման վրա որոշումներ են ընդունում եւ կարծում եմ, որ շատ տեղին էր Հայաստանի արտաքին գործերի նախարարության բողոքը, որովհետև իսլամական համագործակցության կազմակերպության մեջ են Հայաստանի բազմաթիվ գործընկեր պետություններ եւ սա ուղղակի հարված է Հայաստանի ինքնիշխանության այս սկզբունքին։ Այդ առումով Հայաստանը շատ մեծ անելիքներ ունի եւ չգիտեմ, այսինքն 30 տարի Հայաստանը դատապարտվում էր որպես ագրեսոր պետություն, դատապարտվում էր այսպես կոչված մարդկության դեմ հանցագործություն կատարած պետություն եւ թվում էր թե Արցախի օկուպացիայից եւ Հայաստանի նկատմամբ Ադրբեջանի տարած հաղթանակից հետո իսլամական կոնֆերանսի բառամթերքը ռետորաբանությունը Հայաստանի նկատմամբ փոխվելու է, բայց փաստորեն նոր իրողություններ են ձևավորվում ընդդեմ Հայաստանի եւ այս օրակարգը Հայաստանի դեմ փորձում է առաջ տանել Ադրբեջանը։